Բարի երեկո, եթերում կնոջ օրագիրն է։ Կանխարգելելն ավելի հեշտ է, քան այս կամ այն հիվանդության դեմ պայքարը։ Հիվանդությունը վախփուլում հայտնաբերելու դեպքում այն բուժելու եւ հաղթահարելու հավանականությունն է ապես ավելանում է։ Բնակչության առողջության պահպանման ուղղված ծրագրերի շրջանակներում առողջապահության նախարարությունը հորդորում է օգտվել ընձեռաց հնարավորություններից եւ անվճար բուժ զննում անցնել։ Որ տարիքում ինչ հետազոտություններ կարող են անվճար անցնել կանայք։ Այս թեմայի շուրջ զրուցելու ենք առողջապահության նախարարության մոր եւ մանկան առողջության պահպանման վարչության մայրական եւ վերարտադրողական առողջության պահպանման բաժնի պետ Ռուզան Մարտիրոսյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Արդյոք մինչև դանակը ոսկորին չհասնի, բժշկին չեն դիմի, այս մտածելակերպը դեռ պահպանվում է մեզանում։ Ցանկանում եմ նշել, որ այդ մտածելակերպը տարիների ընթացքում փոխվել է բավականին։ Եթե նախկինում կինը մանկաբարձ գինեկոլոգին դիմում էր արդեն հղի, կարող եմ նշել, որ այդ կարծրատիպը արդեն չի գործում, քանի որ հաճախ կանայք նախքան ամուսնանալը, նախքան հղիության պլանավորելը, նախքան հղի անալը արդեն դիմում են մանկաբարձ գինեկոլոգին, անցնում են որոշակի հետազոտություններ, հայտնաբերվում են որոշ հիվանդություններ, որոշ պաթոլոգիկ վիճակներ, որոնք բուժվում են եւ հետագայում արդեն պլանավորվում է առողջ հղիություն։ Ինչ փոփոխություններ են արձանագրվել նախորդ տասնամյակների հետ, եթե համեմատենք։ Ինչպես դուք նշեցիք, նախքան դանակը ոսկորին հասնելը, արդեն որոշ ծրագրերի մասնակցությունը, դրանց իրականացումը, կանանց դրանց ընդգրկվածությունը խոսում է այն մասին, որ արդեն մեր բնակչության մեջ բժշկին դիմելու մշակույթը սկսում է կայանալ։ Դա շատ կարևոր է, որովհետև երբեմն չէ, կարելի է նշել միշտ, կանխարգելումը դա շատ ավելի արդյունավետ բուժման, շատ ավելի փոքր ծավալի բուժական, վիրահատական տարբեր միջամտություններ է պահանջում, քան բուն հիվանդության բուժումը։ Եվ հենց այս համատեքստում ինչ է առաջարկում առողջապահության նախարարությունը։ Առողջապահության նախարարությունը առաջարկում է նախ դիմել բժշկի ամեն դեպքում բոլորին, սակայն ցանկանում եմ նշել այն ծավալները, որոնք կարող են իրականացվել արտահիվանդանոցային բժշկական կազմակերպություններում, կանայք կարող են դիմել իրենց կցագրված կանանց կոնսուլտացիաներին, առողջության կենտրոններին, պոլիկլինիկաներին եւ ստանալ որոշակի հետազոտություններ։ Ցանկանում եմ նշել այն բոլոր արտահիվանդանոցային բժշկական կազմակերպություններում իրականացվող հետազոտությունների ծառայությունները, որոնց կարող են կանայք դիմել։ Դրանց մեջ մտնում են խորհրդատվությունները, որոնք վերաբերվում են սեռավարակներին, բեղմնականխմանը, տարբեր գինեկոլոգիական հիվանդությունների վաղ ախտորոշմանը, վարմանը, բուժմանը։ Սակայն ցանկանում եմ առանձնահատուկ նշել այն հետազոտությունները, որոնց կանայք ցանկալի է դիմեն, այո, պարտադիր դիմեն։ Եվ եկեք այսպես հերթով հենց անդրադառնանք, հա, այդ անվճար հետազոտություններին, որոնք տրամադրում է մեր պետությունը։ Արգանդի պարանոցի հետազոտությունը։ Հասկանանք, թե ինչ հետազոտություն է այն իրենից ներկայացնում եւ երբ պետք է դիմել։ Առաջին անգամ տարվա ընթացքում կինը, երբ որ դիմում է իր մանկաբարձ գինեկոլոգին, իրականացվում է գինեկոլոգիական զննում, կրծքագեղձերի զննում, շոշափում եւ նաեւ արգանդի պարանոցի ցիտոլոգիական քննություն։ Ցիտոլոգիական քննությունը դա մի հետազոտություն է, որը թույլ է տալիս հայտնաբերել արգանդի պարանոցի պաթոլոգիաները, նախաքաղցկեղային եւ քաղցկեղային հիվանդությունները։ Արգանդի պարանոցի ցիտոլոգիական քննության արդյունքների հիման վրա արդեն մշակվում է հետագա պլանը։ Եթե ցիտոլոգիական հետազոտությունը բացասական է, տվյալ դեպքում նորմալ է, ոչ մի խնդիր չունի կինը, նա 3 տարի հետո կրկին կարող է անցնել այդ նույն հետազոտությունը։ Իսկ եթե ինչ-որ շեղումներ հայտնաբերվում են այդ ցիտոլոգիական հետազոտության արդյունքում, կինը ուղեգրվում է այլ հետազոտությունների եւ ըստ հաստատված ուղեցույցի վարվում է տվյալ հիվանդությունը։ Ինչ հետազոտությունների կարող են դիմել 15 տարեկան աղջիկները։ 15 տարեկան աղջիկների դեպքում իրականացվում է նրանց ֆիզիկական եւ սեռական հասունացման գնահատում, իրականացվում է որովայնի խորոչի օրգանների, փոքր կոնքի օրգանների եւ վահանաձև գեղձի
գերձայնային հետազոտություն, հետագայում անհրաժեշտության դեպքում որոշ հորմոնալ հետազոտություններ և եթե հնարավոր է բուժումը կազմակերպել ամբուլատոր պայմաններում, դա կազմակերպվում է, իսկ եթե ոչ, ուղեգրվում է մանկական գինեկոլոգիական ծառայություն ունեցող բժշկական կազմակերպություններ արդեն ստացիոնար բուժման։ Իսկ ինչ հետազոտություններ և խորհրդատվություններ կարող են ստանալ ամուսնական զույգերը։ Շատ ուրախ եմ ձեր այդ հարցի համար, ցանկանում այդ մասին խոսել, հատկապես նշելով, որ քաղաքացիական կացության ակտերի գրանցման գրասենյակներում իրենց ամուսնությունը գրանցած ամուսնական զույգը և ամուսինը և կինը իրենց ամուսնությունը գրանցելուց հետո 3 ամսվա ընթացքում կարող են դիմել յուրաքանչյուրը իր առողջության առաջնային պահպանման բժշկական կազմակերպություն, ստանալ խորհրդատվություն, հետազոտությունների որոշ ծավալ և պլանավորել ապագա հղիությունը։ Նույնիսկ եթե հղիությունը չի պլանավորվում, նրանք ստանան խորհրդատվություն բեղմնական խման տարբեր մեթոդների մասին, դրանց առանձնահատկությունների, ցուցումների և հակացուցումների վերաբերյալ։ Խորհրդատվության ընթացքում կվերհանվեն որոշ քրոնիկ հիվանդություններ, կկատարվեն իմունական խման որոշ գործընթացներ, որոնք իհարկե ցանկալի է կատարել նախքան հղիանալը, և նաև որոշ սննդային հավելումների, վիտամինների ընդունում կնշանակվի, եթե դրա կարիքը կա, և առողջ ապրելակերպի վնասակար սովորույթների բացառումը նույնպես կնպաստի առողջ բալիկի ծնունդին։ Եվ արդյոք այս հետազոտությունները իրականացվում են ամբողջ Հայաստանի տարածքով, հա, թե միայն մայրաքաղաքում։ Ոչ, հետազոտությունները իրականացվում են ամբողջ հանրապետության տարածքով, սակայն որոշ բնակավայրերում, որոնք չունեն կանանց կոնսուլտացիաներ, ունեն առողջության կենտրոններ, նրանք կարող են ուղեգրվել իրենց մոտակա կցագրված կանանց կոնսուլտացիաները եւ այնտեղ այն իրականացնել այդ հետազոտությունները։ Եվ հետաքրքիր է, եւ թե ինչ է տեղի ունենում, երբ տեղամասային այդ պոլիկլինիկան չի կարող իրականացնել օրինակ մի հետազոտությունը։ Եթե հետազոտությունը ընդգրկված է այդ ծավալի մեջ, տեղամասային պոլիկլինիկան կարող է ուղեգրել եւ ըստ հերթագրման սկզբունքի դա կիրականացվի այնտեղ, որտեղ հնարավոր է։ Շնորհակալություն ձեզ։ Ոստիկանի համազգեստը որքան ազդեցիկ է, նույնքան էլ պարտավորեցնող։ Մեր այսօրվա ռեպորտաժը բարեկային ծառայություն իրականացնող կանանց մասին է։ Ես Ռիպսիմեն եմ։ Արդեն 5 տարի է ծառայում եմ ոստիկանությունում։ Մեծ հպարտությամբ եւ պարտվով եմ կրում համազգեստս։ 10-89 եմ դուրս եմ գալիս ծառայության։ Իսկ սկզբանե ծառայության եմ ընդունվել Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերում։ Իսկ բարեկային ծառայությունը բացվելուն պես որոշեցի իմ գիտելիքները եւ մասնագիտական հմտությունները փորձել նաեւ այս նոր բացված ծառայությունում։ Ամենամեծ երևի խնդիրը գալիս է մեր կարծրատիպերից, որ կնոջ կերպարը որպես համազգեստ կրող անձ չի այդքան ընկալվում, բայց դժվարության հետ համատեղ նաև մեծ հարգանքի, մեծ ուշադրության և սիրո ենք արժանանում։ Հիմնականում ոչ թափ վարորդների մոտեցումը աշխատում ենք մենք իրականացնենք, որովհետև հակառակ սեռի մեր տղաների մոտեցումը ոչ թափ վարորդներին փորձում են որպես տղա-տղա ինչ-որ խոսակցություններ ծավալել, նմանատիպ դեպքերում մեր մոտեցումը ավելի զսպում է եւ քաղաքացին փորձում է ավելի զուսպ լինել իր խոսքում էլ, ժեստերում էլ եւ առհասարակ վարքագծում։ Ինը իրայությամբ ավելի զսպված, ավելի հավաք եւ ավելի պատասխանատու է, որը իրավապահ համակարգում ամենաառաջնային կետերից է համարվում։ Դուրս բերեք երկրորդ շարքից։ Ամուսնացած եմ, ունեմ 1 որդի, աշխատանքից դուրս զբաղվում երեխայիս դաստիարակությամբ, ընտանեկան գործերով եւ ժամանցս անցկացնում եմ տղայիս հետ։ Մասնագիտական երազանքը սպայի կոչում ստանալն է, հուսամ նպատակս կիրականանա։
Մեր ծառայությունը բավականին ծանրաբեռնված է անցնում։ Հիմնականում վթարներն են շատ լինում, հորդորում ու խնդրում ենք բոլոր քաղաքացիներին օգտվել հետիոտնային անցումներին, վարորդներին լինել միմյանց հանդեպ մի փոքր զիջող և զերծ կմնանք նմանատիպ վթարային իրավիճակներից։ 10:58-ն եմ ընթունեցի, մոտենում եմ։ Մանիպուլյացիան ամենատարբեր հոգեբանական հնարքների միջոցով դիմացինին հոգուց սեփական շահերի և ցանկությունների ծառայեցնելն է։ Դրա ձևերի և գործիքների մասին զրուցելու ենք հոգեբանական գիտությունների թեկնածու, հոգեբան խորհրդատու Սեդա Վարդանյանի հետ։ Բարի երեկո։ Բարև։ Ինչ է մանիպուլյացիան և որ ոլորտներում և հարաբերություններում է կիրառվում։ Մանիպուլյացիան հոգեբանական ներազդեցություն է, որի հիմքում ընկած է մանիպուլյացնողի գաղտնի նպատակը, բայց այդ ներազդեցություն բառի տակ այնքան շատ բաներ են թաքնված, սկսած սպառնալիքներից, գովեստից, արժեքների փաթաթումից, զանազան հույզեր առաջացնելուց, և ինքը բավականին հետաքրքիր երևույթ է, և թերևս մեր զրույցի ժամանակ մենք կունենանք և ծիծաղ կապված նրա հետ, որ մենք էլ ենք դա անում, և նաև ինչու՞ չէ վաղ, դիսկոմֆորտ, որ միգուցե ենթարկվել ենք, դրան չենք իմացել, չենք ճանաչել, դրա մեջն ենք եղել և ինչ-որ ձևով գոհացրել ենք մանիպուլյատորին, և հայտնի գրքերից մեկում մանիպուլյացիայի հենց այդպես էլ նախաբանն է, որը հենց ինքը մանիպուլյացիա է կարծես, ասում է, «Էշը պետք է իմանա, որ իր կյանքի իմաստը իր քթի տակ կախած գազարն է, այլ ոչ թե այդ իմաստը պետք է որոնել Արիստոտելի գրքերում»։ Սա բացասական երևույթ է, կարծում եմ։ Այո։ Ճիշտ է, քննարկումներ լինում են, որ այն կարելի է դիտարկել, չէ որ մենք հոգեբաններ, ուսուցիչներ, ինչ որ ձևով կիրառում ենք այդպիսի մեթոդների օգուտ մարդու, բայց իր դասական սահմանման մեջ մանիպուլյատորը վերցնում է այն ռեսուրսը, ինչ որ դուք ունեք, և չի տալի ձեզ բան, այլ գոհացնում է իրեն, բավարարում է իր պահանջմունքը։ Ինչ հնարքներ և գործիքներ են կիրառվում մանիպուլյացիաների ժամանակ։ Օ, շատ-շատ հետաքրքիր, ասմա դիպխափում ենք ու խափվում ենք։ Եկեք հասկանանք, որպեսզի հասկանանք, թե մենք նաև ինչպես ենք հայտնվում մանիպուլյատորի դերում։ Շատ բարի, այս իմաստով շատ կարևոր է, ճանաչում ես, ուրեմն զինված ես։ Սկսենք ամենատարականից, որ անում ենք բոլորս, դա հույզերով մանիպուլյացիան է, մարդկությունը հորինել է մեղքի զգացումով մանիպուլյացիա, մամաներն էլ են դա անում, ամուսնական զույգերի մոտ էլ է շատ-շատ հայտնի, այսպես ասած, քո պատճառով, դրանցից ամենածանրը քո պատճառով իմ կյանքը չստացվեց։ Սա մեղքի զգացումով, իհարկե հակազդումների մասին վերջում կզրուցենք։ Վախի, գիտես ինչ կլինի, եթե դու քեզ էսպես պահես, դու կանես այնպես, ինչպես ես եմ ուզում, թե չէ քեզ կթողնեմ։ Հույսի, այ դու հիմ հետ եղիր հիմա, դու գիտես մենք ամուսնանալու ենք ու ամեն ինչ մեր մոտ լավ է լինելու։ Փառասիրության մեր ամեն մանիպուլյատորի ամենասիրած հատվածն է, հատկապես այն ավելի պրոֆեսիոնալ, գիտեք դուք ինչ լավն եք, ինչ գեղեցիկ եք, միայն ձեր կարծիքը մեր համար կարող է լինել ամենակարևորը, կարող եք այս գործը մեր համար անել։ Այսինքն հույզերի մասը բավական լայն են բարությամբ, շատ հետաքրքիր է, որ պետք է բացասական երևույթներ դիտարկենք, բայց այ դուք ինչքան բարի եք, ինչքան նվիրված եք ձեր գործին, և միայն ձեր նախաձեռնությամբ հնարավոր կլինի անել այս գործնեությունը, գործնական քայլեր անել, տեսնեք ինչքան լայն է հուզական մասով, սիրով մանիպուլյացիա, սիրային հարաբերություններում, սիրում ես կանես, սիրում ես իմ համար առավոտից երեկո աշխատիր, իմ համար զոհողություններ արա։ Հիմա անցնենք տրամաբանականին, հարցը մի քիչ լայն է, ստիպված է մի քիչ, այսպես ասած, մեր սիրելի հեռուստադիտողներին ավելի մանրամասն ծանոթացնել։ Կիսատարված ֆրազներ։ Մի անգամ ենք ապրում։ Մի անգամ ենք ապրում ֆրազը, ինքը լիովին չի արտացոլում։ Մի անգամ ենք ապրում ինչ։ Խափենք, մանիպուլյացնենք, մի անգամ ենք ապրում, ինչ-որ մի բան անենք, որը, այսպես ասած, մանիպուլյատորին կարող է գոհացնել։ Մանիպուլյացիան շատ սիրում է անորոշություն, դնի ձեզ այնպիսի պայմաններում, որտեղ կոնկրետություն չկա, դե մի օր կտեսնենք, էլի արի այսօր այս բանն արա, հանկարծակի հետագայում կարող ենք ինչ-որ գործուն արդյունքներ ունենանք, այդ անորոշությունը, որ չկա կոնկրետություն իմ ու քո մեջի, կեղծ օգուտը դիմացինի մանիպուլյատորը կարող է ասել, այդպես էլ ասում, որ ձեր համար է օգուտ, որպեսզի դուք սկսեք արդարանալ։ Մանիպուլյացիան սիրում է վեճեր, մանիպուլյատորներ կան ագրեսիվ, մենք մանիպուլյատորների տեսակների մասին կխոսենք, ավելի ագրեսիա կիրառող, ավելի վեճ կիրառող,
Այնպես անել, որ դուք մտնեք ինչ-որ վեճի, ինչ-որ պրովոկացիայի մեջ, եւ հետո ինքը կարող է կողքից նայել։ Սա շատ հայտնի է կարծում եմ բոլորին։ Ագրեսիայով, ինչպես է նաեւ այլ ձևը լինում, ինքը խոսում է շատ ագրեսիվ տոնով ու շատ արագ։ Ու դուք չեք, միայն զգում եք, որ դուք ճնշման մեջ եք ու ստիպված եք լավ-լավ։ Ինչպես դու ասես, շնորհակալ եմ, գոնե որ այդ ասեցիր, այսինքն ինչ-որ ձևով գոհացնեք իրեն, միայն ինքը դադարի հարցակումը ձեր վրա։ Այսինքն մանիպուլյացիա կապված կուղարկված ինֆորմացիայի հետ։ Գիտեք ինչ է լինելու, ինչ է լինելու, ինչ որ մի բան, որը որ գիտեք այն իմաստով, որ կարող է ինֆորմացիան կիսատ ասվի ու մենք չիմանանք սրա հետ կապված, պատկերացում չունենանք ինչ է լինելու։ Մանիպուլյացիան սիրում է երկու երևույթ կարել կպցնել իրար հետ։ Լավն ես, ուրեմն կանես, կինս ես, ուրեմն իմ համար պետք է ամեն ինչ անես։ Այսպես կարող ենք այնքան երկար շարունակել շարքը, հուսամ գոնե այսքանը օգտակար կլինի մանիպուլյացիան իմանալու ինչ որ չափով իրեն ճանաչելու համար։ Ո՞վ է հիմնականում մանիպուլացնում։ Նայեք, մենք արեկեք առանձնացնենք մի քանի գիծ, բայց ես ձեզ կասեմ նաև անձի որոշակի տիպեր, որոնք շատ ավելի հակված են մանիպուլյացիաների։ Մանիպուլյատորը կատարյալ եսասեր մարդ է։ Մանիպուլյատորի համար դա այն մարդն է, ով մարդուն համարում է գործիք իր։ Ժամանակակից դարը ցավոք սրտի շուկայական հարաբերությունները իրականում մարդուն համարում են, այսպես ասած, ներազդեցության օբյեկտ ավելի շատ, սպառող, քան թե արարող, ստեղծող։ Մանիպուլյատորը հենց այդպես էլ մարդուն նայում է։ Դու միջոց ես, որով ես բավարարում եմ իր պահանջմունքներ, իմ պահանջմունքներ։ Ես ասեր, համագործակցության ունակությունից լիովին զրկված, ցանկացած իրավիճակում ճկուն կողմնորոշվող եւ էմոցիաները կարող է փոխել եւ վարքը կարող է փոխել, այսինքն ինքը արդեն սովորել է այդպես հարմարվել։ Ովքեր են այդ մարդիկ, որտեղից են, որտեղից է գալիս այս տենդենսը։ Շատ կարող ենք երկար խոսել, մի երկու թրոցիկ ուղակի ասեմ։ Դրանք մարդիկ են, ովքեր մանկության հասակում չեն ունեցել այդ վստահությունը եւ որոշել են չվստահել աշխարհին անգիտակցական մակարդակի վրա։ Մարդիկ են, ում այդքան չեն սիրել եւ սերը դարձել է, սիրո ձեռքբերման պրոցեսը դարձել է մանիպուլյատիվ։ Մանիպուլյատորները մարդիկ են, ովքեր ունեն իշխելու պահանջմունք։ Դրանք առանձին բաժին մանիպուլյատորներ են, որովհետեւ մանիպուլյատորների մեջ կան եւ մարդիկ, որոնք կոպիտ մանիպուլյացիաներ են կիրառում, ինչպես ասեցինք, հա, վեճի պրո պակացիա, ագրեսիա, տրամաբանական հիանալի, այսպես ասած, հնարներ եւ նաեւ մի առանձին խումբ են այն մանիպուլյատորները, որոնք զոհի կարգավիճակում են, արի ինձ փրկի։ Մանիպուլյատորներ շատ կան ցուցադրական տիպի մարդկանց մեջ, կամ ասում ենք հիստերոիդ տիպ, որոնք որ ճիշտ ժամանակ կարող են սրտի, այսպես ասած, նոպա խաղալ։ Ես մատեմ, մի ասա, մաման արդեն վատա, չէ, այսինքն այն մարդը, որը որ կարողանում է խաղալ մարդկանց հույզերի վրա, ամենածանր տեսակը նարցիսական գծերով մարդիկ են, որոնք չունեն սիրելու ունակություն, չունեն էմպաթիկ կարողություն։ Ինչ են անում այս մարդիկ։ Ստեղծում են վստահական դաշտ, ստեղծում են վիճակ, երբ որ դուք ձեզ սիրված եք զգում, ու այդտեղից սկսվում է խաղը։ Ձեր արդեն նկատմամբ, ձեր նկատմամբ հուզական ճոճանակները, մեկ կա ձեր կյանքում, մեկ չկա ձեր կյանքում, մեկ լռում է, մեկ հայտնվում է, եւ այն մարդը, որը շատ կարիք ունի այդ պիսի մարդու անգիտակցական մակարդակի վրա, դառնում է նման մանիպուլյատորի զոհ, շատ հաճախ ցավոք սրտի, ու շատ հաճախ չասեմ, բայց նկատվում է նման միտում, որ նարցիսական խանգարումներով, նարցիսական գծերով մարդկանց, այսպես ասած, մանիպուլյացիայի զոհերը կարող են դիմել նաեւ ինքնասպանության։ Այ որպես մայրիկ ինձ այս պահին հետաքրքրեց, մենք առօրյայում երբեմն նման բաներ թույլ տալիս ենք երեխաների նկատմամբ։ Այո, որովհետև մենք ուզում ենք ինչ որ արդյունք եւ մտածում ենք, որ եթե այդ արդյունքը մանիպուլյատիվ ձևով լինի, այ եթե դու չանես, մաման շատ կտխրի, հա։ Այսինքն մենք ուզում ենք ցույց տանք, որ քո արդյունքից է կախված իմ տրամադրությունը, այլ ոչ թե որ դու անես, ես այնքան կուրախանամ, դա իրականում ինձ կուրախացնի։ Այս ամենի կոնտեքստում կարող եմ ասել, որ մանիպուլյացիան հիմնված է զգացմունքների վրա։ Ոչ միայն։ Մանիպուլյացիան հիմնականում միտված է զգացմունքների վրա։ Ասեցի, վախ, մեղքի զգացում, հույս եւ այլն։ Իհարկե վախն ու մեղքի զգացումը ամենահներից են։ Եվ այս առումով խորհուրդ կտամ, սիրելներ, եթե ձեր ընտանեկան դասիրակության մեջ գերակա է եղել մեղքի զգացման, վախի,
հույզերը, այսինքն այդ կոպիտ ասեմ, այդ կոճակն է միշտ ծնողը սեղմել հետագա կյանքում, հասուն տարիքում, սա անկեն հույզերն են, որի վրա մանիպուլյատորը խաղալու է, բայց մանիպուլյացիան հիմնված է ոչ միայն զգացմունքների, այլ նաև մանիպուլյատորը շատ ուժեղ աշխատում է ձեր մտքի հետ, շատ, քանի որ այն տրամաբանական մանիպուլյացիաները նշեցի, որպեսզի փոխեք ձեր հավատը, ձեր կողմնորոշումը, ձեր արժեքները, այսինքն ոչ միայն, բայց այն միշտ միտված է հույզերին, որպեսզի կառավարելի լինեք։ Այ ինչպես պատասխանել։ Շատ հետաքրքիր է այն իմաստով, որ գիտեք, ամեն մանիպուլյացիա ունի պատասխանի իր ձևը, հա, բայց առաջինը ֆիքսում ենք, հիշում ենք, որ մանիպուլյացիան ջարդվում է տրամաբանությամբ, ոչ ես վատ զգացի, ես հիմա ինձ, այլ հենց տրամաբանությամբ, մեղքի զգացման մանիպուլյացիա, քո պատճառով է, որ մեր երեխան չի հաջողում ուսման մեջ, հետ պատասխան, տրամաբանական պատասխան, գիտես, որ երեխայի դաստիարակությանը մասնակցում է ոչ միայն մայրը, այլ նաև հայրը, արի կիսենք, հայց պատասխանատվությունն է, դուք հստակ դրեցիք սահմանները, որտեղ մեղքի զգացումը միշտ կպնելու է ձեր։ Մեղքի զգացողությունը կիսեցիք։ Այո, կիսեցիք, ինչի չէ, եթե դուք մեղքի զգացում պետք է չվերցնեք, այլ ուղակի ասեք, ինչից վերցրեցիր։ Ինչու ես այդպես, հիմա ուշադիր ենք այս պահին, մանիպուլյացիաները, որոնք ուղված են մեր հույզերին, շատ կարևորը, որ մենք դա զգանք, որ ես այդ պահին զգում եմ, ֆիքսենք դա, որպեսի հույզի ազդեցության տակ չլինենք, նաև ֆիքսելով մեր մեջ հասկանանք, որ ինչ-որ մի բան այն չի գնում, և մանիպուլյացիոն իրավիճակը կսիրի այդ պահին նաև ձեր զգոնությունը և հանգստությունը հարցերի առումով, ինչու ես այդպես մտածում, ինչի ես պետք է իմ վրա վերցնեմ այդ պատասխանատվությունը, մենակ ես, շատ լավ որ ասեցիր, վախի մանիպուլյացիան, գիտես, ինչ է լինելու մեր վրա, հարցակվելու են եւ այլն, հարց, որտեղից ինֆորմացիա ունենք, հստակ ինֆորմացիա, այսինքն եթե մանիպուլյացիան ուզում, մանիպուլյատորը ուզում է ձեզ վախացնել, ես քեզ կթողնեմ, գիտես, մտածում եմ, եթե այսպես շարունակվի, եթե դու քո վարկը չփոխես մեր հարաբերություններում, չանես այն, ինչ ես ուզում եմ, հավանական է, որ դու կմնաս մենակ առանց ինձ։ Սա այն դեպքն է, երբ որ վախով սերը վաճառվում է, հա, եւ այստեղ շատ կարեւոր է, որ մենք մարդուն ասենք, որ շփման այս ձևը, մանիպուլյացիան ինքը ձև է, մենք անդրադառնում ենք, որ այս ձևը իմ կողմից ընդունելի չէ, արի կլինի ուրիշ ձևով, հա, քո խնդրանքն ասա, ինչ ես դու ինձանից իսկապես ուզում, որովհետև կոնստրուկտիվ չէ, լավ չէ, որ դու ինձ ասում ես, որ դու ինձ կթողնես, հույսով մանիպուլյացիա, այսպես կլինի, ինչքան ինֆորմացիա ունեմ, որ այդպես կլինի, շատ կարևոր է մանիպուլյացիայի ժամանակ, երբ որ հույզը պետքա առաջանա վախը, դե կարողանանք դա պահի տակ փոխենք հետաքրքրության, զարմանքի, պահելով անպայմանորեն զգոնությունը, տրամաբանական մանիպուլյացիաների։ Իսկ ագրեսիվ մանիպուլյացիայի դեպքում շատ լավ հարցեր, ագրեսիվ մանիպուլյացիայի դեպքում մեր տոնը, երբ որ մարդը ձեր հետ այդպես է խոսում, դառնում է ավելի հանգիստ, այսինքն մենք միանգամից միացնում ենք դիմացկունությունը, միանգամից, այսինքն մենք հասկանում ենք, սենց ինչ որ բան այս իրավիճակում այնպես չէ, դա պետքա գնա ուղեղ եւ դառնա հրահանգ, խորը շունչ են քաշում, որը թույլ է տալիս ուղեղը հարստանա թթվածնով, եւ շատ հանգիստ հարց ենք տալիս, թե դուք ինչի հետ կապված եք սա ասում, կխնդրեմ, որպիսի մեր զրույցը մի քիչ ավելի այլ ձևով ընթանա, որպիսի մենք իրար հետ իրար ավելի լավ հասկանանք, շատ կարևոր է, երբեմն եթե ագրեսորը այդպես է շարունակում, նաև օգտագործում են նույն տոնայնությամբ իրեն պատասխանելը, այսինքն հետ մանիպուլյացիա անելը, խնդրում եմ, ընդհատենք նորմալ իրար հետ կարողանանք խոսել, այսինքն դուք ցույց եք տալիս, որ դուք վերցրեցիք դա, բայց բոլոր դեպքերում երկու մեթոդներն էլ, որպես մի կողմից իրեն ցույց տալու, որ իր ձայնը բարձր է, մյուս կողմից, որ դուք էլ եք ամուր այլ հաղորդակցման մեջ լինելու, շատ կարևոր է, վեճի պրովոկացիայի ժամանակ, եթե դուք մի վայրում եք, որտեղ մտնելով այդ խոսակցության մեջ հաստատ մինուսը ձերն է լինելու, խնդրում եմ, ավելի լավ է չանել։ Այո, մանիպուլյացիային հակազդելու մեթոդներից մեկը անտեսումն է, ասենք ինչ որ մեկը ձեզ նայում է, շատ կարևոր է, որ մանիպուլյացիան բարերով չի միշտ, լռություն, հայացք, տղաները լավ գիտեն, չէ, եթե աղջկան ուզում են ցույց տան իրենց այդ հետաքրքրվածությունը, կամ ինչու՞ չէ, պահել վերահսկողության տակ հայացքով, կարող են երկար նայել մարդուն, ինչ ենք անում, կամ հայացքը շեղում ենք, կամ նույն ձևով իրեն ենք նայում, որը ժամանակ հետո մարդը կարող է հետ գնալ, այսինքն ինքն էլ չդիմանալ այդպիսի վիճակին, թողել նաև իրավիճակը ինչու՞ չէ, անդրադառնալով վեճի մանիպուլյացիային, որ
կարող ենք դուրս գալ սենյակից, ես սա այսօր չեմ ուզում քննարկեմ այս իրավիճակում։ Հա, մեկ էլ շատ կարևոր է մանիպուլյացիան, ինչպես ասացինք, պարզեցնող հարցեր, նաև չի դիմանում, եթե կպցրած, հա, դուք լավ մարդ եք, դուք ինձ պետք է օգնեք։ Շատ շնորհակալ եմ, որ դուք ինձ լավ մարդ եք համարում, ոչ ասելը, բայց այս հարցով ես ձեզ օգտակար չեմ կարող լինել։ Մանիպուլյացիան շատ հաճախ խղճի միջոցով է լինում։ Դուք բարեխիղճ մարդ եք, դուք հաստատ կանեք, հա, ու դա կարող է բերել նրան, որ մյուս մարդը ուղղակի ձեր ռեսուրսը անընդհատ տան։ Ես այդ հնարավորությունը չունեմ։ Մենք կարող ենք ասել, ես ուրախ կլինեմ, երբ դու ինքդ կարողանաս աշխատես քո վրա ու ինչ որ բան կարողանաս անել քո համար։ Ես դա ինձ շատ կուրախացնի։ Իսկ ինչպես խուսափել? Սրանք պատասխաններն էին մանիպուլյացիայի, բայց այս պահին նաև պետք է հասկանալ, թե ինչպես կարելի խուսափել։ Նայեք, մանիպուլյացիան ինքնքան է ներծծված մեր կյանքի մեջ, որ իրենից խուսափելը համարյա թե շատ դժվար է, եւ մանիպուլյատորները խուսափում են այն մարդկանցից, ովքեր իրենց լավ են ճանաչում, տրամաբանությունը, քննադատական մտածողությունը զարգացած է, եւ այս առումով, քանի որ ինքը ներծծված է մեր կյանքում, խուսափել լիովին չենք կարող։ Նա մեր առօրյայի մասն է։ Անհնարի։ Ուղղակի խուսափել են մարդկանցից, որոնք կայուն սա կիրառում են, եթե դա մեր հարազատները չեն, մենք իրանց հետ մոտեցումը լիովին այլ է, այլ նման մարդկանց հետ կոմունիկացիան հաղորդակցումը սահմանափակել հնարավոր է։ Ավելացնելու ինչ-որ բան ունեք։ Ավելացնելու բան ունեմ մարդկանց առումով, ովքեր խոցելի են մանիպուլյացիայի նկատմամբ։ Մարդիկ, ովքեր հավատում են իրենց գործին, հեշտ են տրվելու մանիպուլյացիային, որովհետև միշտ կգտնվեն մարդիկ, որ կասեն, դուք ինչքան լավ եք անում, ձեր առաքելությունը, եկեք սա արեք իմ համար։ Զարգացրեք ձեր մեջ շատ կարևոր է ինքնաճանաչողությունը։ Եթե, սիրելի հեռուստադիտողներ, դուք ունեք խոցելի կողմեր, դա լինի ձեր ինքնագնահատականը, դա լինի ձեր հույզերը, այդ առումով, եթե դուք այդ կողմերը չամրացրեցիք, մանիպուլյատորը, մենք ամենակարևոր բանը մոռացա, երևի ես ասեի, մանիպուլյատորը հիանալի գիտի մարդկային հոգեբանություն, հիանալի զգում է մարդու թույլ տեղերը։ Ուստի ամրացրեք այն հատվածները ձեր մեջ, որը որ թույլ է, ճանաչեք ձեզ ձեր առավելություններով ու թերություններով, ու մանիպուլյատորին սովորեցրեք այլ վարքաձև, եթե ունեք հնարավորություն, որովհետև դա մարդ է, ով իր իրական եսից շատ լուրջ կտրված է, մարդ դիմակ, ուստի կարողանանք նաև լինել մարդասեր եւ այդ առումով այդ մարդուն ասել ստոպ, այս ձևը արդյունավետ չէ, եւ սովորել փորձել ապրել արարել ավելի արդյունավետ աշխարհում։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Մեր լրագրողի յոգայի պարապմունքները շարունակվում են, առաջարկում եմ դիտենք հերթական դասընթացը։ Եթե օրը սկսենք յոգայի մի քանի պարզ վարժություններով, ապա թարմ եւ էներգիայով լի օրը երաշխավորված է։ Սվետլանա, առաջարկում եմ այսօր սկսենք հենց այդ կանոններից։ Շատ լավ։ Նամաստե։ Սկսեցինք։ Բացում ենք կրծքավանդակը, նստում ենք այնպես, որ զգանք, թե ինչպես ենք տեղավորվում մեր երկու նստոսքրերի վրա եւ մեր պոչուկի վրա։ Զգում ենք մարմնի քաշը հավասարաչափ տեղաբաշխված մեր երկու նստոսքրերի եւ պոչուկի վրա։ Ոտնաթաթեր դնում ենք այնպես, որ մեր ոտնաթաթի արտաքին էջերը կրկին լինեն իրար զուգահեռ, ոտնաթաթի մատները իրար են նայում, կրունկները կարծես դեպի դուրս ուղված լինեն։ Ծնկները հանգիստ վիճակում։ Ձախ ձեռքը դնում ենք կոնքի գծով մի փոքր հեռավորության վրա։ Բարձրացնում ենք վեր աջ ձեռքը եւ ձգում ենք դեպի ձախ։ Գլուխը պատտում ենք դեպի աջ, աջ բազուկի տակով նայում ենք վեր դեպի առաստաղը։ Առաստաղին ենք նայում, ներշնչով գալիս ենք հետ ու նույնը կատարում ենք մյուս կողմով։ Աջ ձեռքը իջեցնում ենք ներքև, բարձրացնում ենք վեր ձախ ձեռքը, ձգում ենք դեպի աջ, գլուխը պատտում ենք դեպի ձախ ու նոր ձախ բազուկի տակով նայում ենք վեր առաստաղին, կրծքավանդակը բացեցինք, նայում ենք վեր։ Շունչ, գալիս ենք հետ, արտաշունչ թողեցինք, երկու ձեռքերը բերում ենք առաջ, եւ կարծես քայլում ենք արտաշունչի ժամանակ, քայլացնում ենք ձեռքերը առաջ, ճակատը իջեցնում ենք ներքև։ Ձգտում ենք ամեն հաջորդ ներշունչ արտաշունչին, այլ ավելի ձեռքերը առաջ քայլացնել, ու ելի թուլանում ենք այստեղ, զգում ենք, թե ինչպես են ձգվում մեր կոնքի, ազդրի մկանները, նստամկանները, մեր գոտկային հատվածն է ձգվում։ Ներշնչով գալիս ենք հետ ու նայում ենք վերև առաստաղին։
արտաշնչին թաթերը ձգում ենք առաջ ու դունչ իջեցնում ենք ներքև։ Շատ պարզ վարժություն է, բայց ընդհանրապես ակտիվացնում է մեր երկու փակեղային շղթաները։ Ավելի կոնկրետ, եթե ավելի պարզ բացատրենք, սա ինչ է տալիս մարդուն։ Տեսեք, երբ որ ես դեպի մեզ են քաշում, ձգում եմ մեր ամբողջ հետնային հատվածը, երկարացնում եմ, երբ որ առաջ ենք վերում, երկարացնում եմ մեր ամբողջ առաջնային հատվածը։ Ծալեցինք մեր աջ ծունկը, կրունկը մոտեցնում ենք, աջ ծունկը, կրունկը մոտեցնում ենք մեր ցայլքին։ Եթե հնարավորություն ունենք, կրծքավանդակը բացելով, առաջ գալով, հենց կրծքավանդակով գալիս ենք առաջ ու բռնում ենք մեր ոտնաթաթից։ Շունչ գալիս ենք հետ, ուղում ենք մեր աջ ոտքը, նույնը կատարում ենք ձախ ոտքով, ծալում ենք ձախը, շունչ գալիս ենք հետ, ոտք ուղեցինք առաջ, կրկին ծալում ենք մեր ծնկները, նստում ենք մեջք ուղիղ, ձեռքերը կրկին ափերով վեր կարող ենք դնել ծնկներին, ազդրերին, աչքերը փակում ենք և մի քանի վայրկյան ուշադրությունը բերում ենք դեպի մեր շնչառությունը։ Ճիշտ շնչառություն, կեցվածք և կայուն հոգեվիճակ։ Այս ամիսների ընթացքում յոգայով բարբերաբար զբաղվելը նոր և հետաքրքիր փոփոխություն մտցրեց իմ կյանքում։ Փակվեց կնոջ օրագրի այսօրվա էջը վաղն անպայման նորը բացելու ակնկալիքով։ Կհանդիպենք։